Կենսաթոշակ կամ ամենամսյա պարգևավճար ստացող անձին աջակցությունը վճարվելու է կանխիկ եղանակով Արցախփոստ փակբաժնետիրական ընկերության մասնաճյուղերի միջոցով, եթե նրա կենսաթոշակը կամ ամենամսյա պարգևավճարը վճարվում է կանխիկ եղանակով։ Անկանխիկ եղանակով Արցախբանկ փակբաժնետիրական ընկերությունում բացված հաշվի համարին փոխանցելու միջոցով, եթե նրա կենսաթոշակը կամ ամենամսյա պարգևավճարը վճարվում է անկանխիկ եղանակով։ Փաստացի Արցախի Հանրապետությունում գտնվող 2020 թվականի 44-օրյա պատերազմի հետևանքով տեղահանված քաղաքացիներին աջակցությունը վճարվելու է կանխիկ եղանակով, Արցախփոստ փակբաժնետիրական ընկերության մասնաճյուղերի միջոցով կամ անկանխիկ եղանակով Արցախբանկ փակբաժնետիրական ընկերությունում բացված հաշվի համարին փոխանցելու միջոցով, եթե նրա ամենամսյա դրամական աջակցությունը վճարվում է անկանխիկ եղանակով, Արցախբանկ փակբաժնետիրական ընկերությունում բացված հաշվի համարին փոխանցելու միջոցով։ Արցախի Հանրապետության համայնքներում բացառությամբ շրջկենտրոնների և Ստեփանակերտ քաղաքի բնակվող անձանց աջակցությունը վճարվելու է կանխիկ եղանակով Արցախփոստ փակբաժնետիրական ընկերության մասնաճյուղերի միջոցով։ Ստեփանակերտ քաղաքում և Արցախի Հանրապետության շրջանների կենտրոններում փաստացի բնակվող անձանց աջակցությունը տրամադրվելու է առցանց դիմումի հիման վրա, որը պետք է ներկայացվի Արցախի Հանրապետության Սոցիալական Զարգացման և Միգրացիայի Նախարարության պաշտոնական կայքեջում նախատեսված միջավայրից։ Արցանց դիմումում պետք է նշվի աջակցության վճարման նախընտրելի եղանակը, անչափահաս կամ խնամակալության տակ գտնվող անձի համար արցանց դիմումը ներկայացվում է նրա ծնողի կամ խնամակալի կողմից։ Աջակցության գումարը չի կարող արգելադրվել հանդիսանալ արգելանքի առարկա, բռնագանձվել կամ հաշվանցվել շահառուի պարտավորությունների դիմաց։